Մշտապես զարմացել եմ մեր քաղաքական կամ քաղաքագիտական խոսույթի վրա, որ եթե մի կողմի հետ որոշակի շերտերում եւ որոշակի ոլորտներում հարաբերություններ ես կառուցում, մյուս կողմի հետ պարտադիր պետք է թշնամանք ունենաս։ Հայաստանը մի երկիր է, որը որ վերջի 2 ամիսների ընթացքում, 3 ամիսների ընթացքում այց է ունեցել ամենաբարձր աստիճան մակարդակով ԱՄՆ նախագահի հետ, ստորագրվել է հռչակագիր, այց է ունեցել Չինաստան, կնքվել է ռազմավարական համագործակցության հուշագիր, այց է ունեցել Իրան, Իրանի նախագահն է այց կատարել նաև Հայաստան, կնքվել է ռազմավարական համագործակցության հուշագիր, Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները փոփոխման եւ ավելի շատ նոր գիտակցական մակարդակի փուլ են մտնում եւ նոր շրջափուլ են մտնում, եւ Հայաստանի Հանրապետությունը կարողանում է այդ ամենը անել ընդամենը 1-2 ամսվա ընթացքում եւ բոլոր կողմերից ողջուններ ստանալ։ Ինձ թվում է, մեր մտածողության փոփոխության մեջ է խնդիրը, որ մենք պարտադիր պետք է ընկերություն անենք մեկի հետ ընդդեմ մյուսի։ Մենք կարող ենք ընկերություն անել շատերի հետ, այսպես ասած ձևակերպումը տամ, ընկերություն, եւ ունենանք ըստ ոլորտների տարբեր մեր շահերին համապատասխան համագործակցության հատման կետեր։